Čo porobte sami, pre nás koordinážovúciu? Páči, dobar. Manakankosh, burir boirov kan
Decir que no me arrepiento.
dins i amb lo sabor. Certis i artum a gent de vaigani. Mercera i el creïn estitjani. Veré. Si ro ja un po' de vivere. Un mes a mare ore care vore. E tutto si ro. Ordia per me Jesus Christos, amen. Haid me, Bože Tises, sur deliciam co, jede se arteitium co, jede cin capco, vor prese cine se vedri, Ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եր թող մեզ պատիս մեր, որ մեզ եր մեր թող մերոց պարտապանած, եր մի տանիրս մեզ իպորչություն, այդ մեզ երաս մեզ իչարել, զիքոյ աշայություն, եր զորություն, եր պար Քավիդյանս ամեն, Օրդնություն եւ փառք քոր եւ որդ քո եւ հոգու Սրբո այժմ եւ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից ամեն Արդ աղաչում ենք քեզ ով Տեր Արարչական խնամքի դիպրև արդայդություն Օրդնիր խոսեցյալ այս ծառայիդ Կարինին եւ աղախնիդ Դոնարային եւ օրդնիր իրենց մատանները որ իրենց հոժարական սիրո խորհրդանիշերն են Նրանց պահին խաղաղ եւ սիրով միացած քո Սուրբ Երկյուղով եւ արժանի արած Սուրբ Ամուսնության ցանկալի Սուրբ Պսակին հասնելու եւ առաջնորդիր իրենց որ առաքինի կենցաղով եւ բարի գործերով երջանիկ կյանքի հասնեն եւ Սուրբ Աջի զորությամբ ամրացնելով ազատին իրենց աշխարհի բոլոր փորձանքներից եւ սատանայի որոգայիններից որովհետեւ ողորմած եւ մահկասերես Եր քեզ եմ վայելում փառք իշխանությունն ու պատիվը այժմ եւ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից ամեն Տեսեք որդիներ Սուրբ Եկեղեցի եք եկել Աստծո հրամանով եւ մեր սրբազան Հայրապետների հաստատած կանոնների համաձայն պսակվելու Սուրբ Ամուսնության համար։ Մենք բոլորս աղոթում ենք, որ Աստված ձեզ միաբան սիրող պահի խորձերության հասցնի եւ իր երկնային անթարան պսակին արժանացնի։ Երկուստեն շատ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ, դիվանդություն, գործերի ծախսություն, աղքատություն եւ այլ դժբախտություններ։ Մեր սրտագին աղոթքն է, որ Աստված ամեն տեսակի փորձությունից հերո պահից ես, բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսը բոլոր պարագաներում մանավան մեղության ու դժվարությունների մեջ միշտ լինեք իրար օգնական, Տեր եւ Պաշտպան եւ հավատարիմ մնաք իրար մինչեւ մահ։ Որդիակին փեսա, հոստանում ես բոլոր պարագաներում, մինչեւ մահ Տեր եւ Պաշտպան լինել Դոնարային, որ կինդ պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան։ Պաստվեցեն, ասում ես, այո հայսուր, հոստանում եմ Աստծո կամքը։ Այո, հայսը հոստանում եմ Աստծո կամքով։ Եվ երեք անգամ վկայում ես քո Տեր լինել։ Որդիակ իմ Տեր ես։ Տեր։ Որդիակ իմ Տեր ես։ Տեր։ Որդիակ իմ Տեր ես։ Տեր։ Եվ դու դուստրիմ հարց, հոստանում ես բոլոր պարագաներում մինչև մա Տեր եւ հնասան լինել Կարենին, որ ամուսինը պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան։ Որից բարձրացել ասում ես, այո հայսը հոստանում եմ Աստծո կամքով։ Այո, հայրս, հոստանում եմ Աստծո կամքով։ Եվ երեք անգամ վկայում ես քո հնազանդ դինելու։ Դու ստրիմ հնազանդ ես։ Հնազանդ։ Դու ստրիմ հնազանդ ես։ Հնազանդ։ Դու ստրիմ հնազանդ ես։ Հնազանդ։ Աստված, որ իր աներևույթ ներկայությամբ այսուր տաճարն է լսվում, նաև մեր պաղապան հեշտակները, Սուրբ Խաչն ու Ավետարանը, քահանայից դասը, եւ հարցնելով ձեր հարազատները։ Ձեր խոստումին վկա լինեն, եթե համաձայն եք, միասին ասում ենք, այո, թող վկա լինեն։ Միասին։ Այո, թող վկա լինի։ Աստված ձեզ հետ լինի եւ երբեք չհասանվեք։ Օգնի ձեզ Աստված այս պահից սկսած մինչեւ վաղճանը ձեր կյանքի։ Մինչեւ վերջ ամուր բռնած։ Արիալը Սերը եւ այ երթվյալ հաչն Ադամա եւ ասե Ադամ այս այժմ ոսկե ոսկերած իմոց եւ մարմինի մարմնոյմ է։ Սա կոչեցիք ինձի հառնե յուրմե առավ։ Վասն այսօրիք թողցե այրս հայր եւս մայրուր երերքիցես հետ կնոջ յուրով
Երեգիցին երկօքյանի մարմին մի արձորացվածուքյած մարդ մի մեկնեսցե։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Ով Տեր հավիտենական Աստված, դու որ անկախտելիորեն իրար ես կապում եւ միացնում իրար սահմանված ամրիներին՝ Օրդնին, Կարենին եւ Դոնարին։ Ինչպես Իսահակին եւ Ռեբեկային օրհնեցիր, ցույց տալով, որ քո խոստումների ժառանգորդներն են նրանք։ Եվ նրանց բարեգործության առաջնորդիր ողորմած եւ մարդասեր Տեր Աստվածներ, որովհետեւ քեզ են վայելում փառք, իշխանություն ու պատիվը այժմ եւ միշտ եւ հավիտյան ես հավիտենից ամեն։ Սերես Աստված գոլով եւ քեզ վայելե պարտ իշխանություն եւ պատի այժմ եւ միշտ եւ հավիտյան ես հավիտենից ամեն։ Ալելույա, ալելույա։ Տեր օրհնության բարիքներով դիվավորեցիր Թագավորին եւ Թանկագին քարոն թագրեցիր նրա գլխին։ Սիրելի սակադեմբողներ, քիչ առաջ դուք ուխտ արեցիք, երդում տվեցիք միմյանց Տեր և պաշտպան Տեր և հնազանդ լինելու։ Հիմա Գորս Արաքյալի Եփեսացիներին ուղված նամակից պիտի ընթերցեմ, թե ինչ է ձեր երդման էությունը, խորհուրդը։ Կանայք, հնազանդվեցեք ձեր ամուսիններին, ինչպես Տիրոջը պիտի հնազանդվեիք, որովհետև ամուսինն է իր կնոջ գլուխը, ինչպես Քրիստոս գլուխն է եկեղեցու իր մարմնի, որի փրկիչն է ինքը։ Հետևաբար, ինչպես եկեղեցին Քրիստոսին է հնազանդվում, այնպես էլ կանայք ամեն բանի մեջ իրենց ամուսիններին թող հնազանդվեն։ Այրեք, սիրեցեք ձեր կանանց այնպես, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին և իր կյանքը տվեց նրա համար, որպեսզի մկրտության ջրով նրան մաքրի և իր խոսքով սրբի, այնպես որ եկեղեցին իրեն ներկայանա ամբողջական փառքով, առանց որևէ արատի կամ խորշոմի կամ ուրիշ թերության, այլ լինի սուրբ և անարատ։ Ճիշտ նույն ձևով ամուսինները պարտավոր են իրենց կանանց սիրել, ինչպես իրենց մարմինը, որովհետև իր կնոջը սիրողը ինքն իրեն է սիրում, և չկա մեկը, որ ինքն իրեն ատի։ Ամեն մարդ էլ սնում և խնամում է իր մարմին, ինչպես Քրիստոս եկեղեցին իր մարմինը, որի անդամներն ենք բոլորս նրա մարմնից ու ոսկորներից։ Գրված է, ահա այս պատճառով մարդը պիտի թողնի իր հորն ու մորը և իր կնոջը միանա, և երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Մեծ խորհուրդ ունի իր մեջ այս խոսքը, որ ես Քրիստոսի ու եկեղեցու համար Աստված եմ կարծում, բայց նույնը վերաբերում է նաև ձեզանից յուրաքանչյուրին, որովհետև յուրաքանչյուր այն պետք է իր կնոջը սիրի իր անձի պես, և ամեն կին պետք է հարգի իր ամուսնուն։ Ալելույա, ալելույա, Թագուհին քո աչքումը պիտի կանգնի ոսկեկան հագուստներով զարդարված և պճնված, ալելույա, օրդի խաղաղություն ամենեցուն, և ընդօգվույթ քում երկյուղացության լվարուկ, սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի, որ ըստ Մատթեոսի
Հարկես մեր աստված մեր, պրոսում է ասե աստված, ընտյան մեր ո Հիսուսի Քրիստոսի, եմատության առնա Փարիսեցի քնփորձեին ես նա եւ ասին, եթե արժանից է ու մեկ արձակել ես գինյուր, ըստ ամենայն վնասով, պատասխանի ետնոցա եւ ասե, չից է ընթերցյալ ձեր, թե որ հաստատյաց մի սկզբան է, արու եւ եկ արարես նոսա եւ ասե, վասն այս օրիկ թողցե այրես այր եւ ըզմայր, եւ եկից ես հետ կնոջ ուրո երեղիցին երկոքյան հիմար միմի, ապա ուրեմն ոչ են երկու այլ մի մարմին, ահա արձուր աստված զուքյած մարդ մի մեկն ես է, ով տեր երկնային զորքերի աստված և բոլոր արարածների առիչ, գետնի փոշուց առար և մարդուն ստեղծեցիր քո պատկերով ու նմանությամբ, և նրան դրեցիր դրախտի մեջ, որ երանական կյանքն է, նրանց արու և եկ ստեղծեցիր և օրհնեցիր ասելով, աճեցեք, բազմացեք, երկիրը լցրեք և դրան տիրեք, արդ ինչպես մեր նախահայրերի և նախամայրերի ամուսնությունն օրհնեցիր և օրհնեցիր քո բոլոր արքարների պսակը, նույնպես օրհնիր Կարենի և Դոնարայի ամուսնական այս կապը, որովհետև դու ես, որ նրանց հասցրիր այս քաղցր օրհնությանը, և թանկագին քարերով փակ դրեցին նրանց օրհնությանը։ Ճակատները մոտեցեք իրա, մաչուտով։ Գալիլեայի Կանա քաղաքում մեջտեղում կանի։ Գալիլեայի Կանա քաղաքում տեղի ունեցած հարսանիք նորդնելով և աստվածային հրաշքով ջուրը գինու փոխելով աստվածային փառքը ցույց տվեցիր աշակերտներին և ճանաչվեցիր որպես աստված և մարդկության փրկիչ։ Ոչ միայն չմերժեցիր ամուսնությունը, այլ դու ինքդ իբրև քահանայապետ օրհնեցիր և ճշմարիտ խոսքովդ հաստատեցիր ասելով, Աստծո միացրածը մարդիկ թող չբաժանեն։ Ահա թե ինչու առաքյալն ասում է, բոլոր դել ամուսնությունը պատվեցեք և ամուսնական անկողինը սուրբ պահեցեք։ Ով դեր դու, որ սուրբ ես և սուրբերի մեջ ես բնակում, սուրբ պահիր այս զույգի ամուսնական անկողինը և նրանց քո պատվիրանների լծի տակ զուգելով միացրու, որպեսզի այսուհետ չնկատվեն երկու այլ մեկ մարմին, հնազանդության միացած, և իրար սիրեն պարկեշտ կենցաղով, ամբից հոգով, առանց ամոթի, ամեն բարի գործերի պատրաստ լինելով, որպեսզի զերծ մնան թշնամու որոգայտներից, և հեշտակների և քո ամենահաղթ խաչի պահպանության մնան առողջ թե հոգով և թե մարմին։ Այո Տեր աստվածներ, պաշտպան և ապավեն և իր քո ծառաներին իրենց ամբողջ կյանքի ընթացքում, չարանենք քո օրհներից փրկիր իրենց և գիշեր ցերեք քո օրհնության պատասխանին, նրանց քո եկեղեցու մեջ տնկիր մտղալից ձիթենու պես, որպեսզի արդարությամբ, սրբությամբ և աստված պաշտությամբ ապրեն, ինչպես քո բարեսեր կարգի ցանկությունն է, արժանի լինեն իրենց թորներին տեսնելու և լինեն քո ժողովուրդը, սուրբ ամենիդ Փառաբանիչը, անդադար օրհնելով ամենասուրբ երդությունը, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, այժմ և միշտ և ավետարան ես ամենից ամեն։ Ո երանելի դամենեցու, իեզերական իշխանության, ընկալան եկվեզ մոսե, ըստակ պարձանած, ով ապգար մեզ թակավոր, վասը մեր բարեխոսյա, արդակավոր երկնա, ով Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, ով Տեր աստված, որ միշտ մեզ հետ ես, և բնավ չես լքում նրանց, ովքեր ճշմարտության քո սուրբ ամենն են խոստովանում։ Աղաչում ենք քեզ, Տեր, խնդրում մարդասերտը, քո հրամանով օրհնեցինք այս զույգի ամուսնական կապը քո սուրբ տաճարում, այս սուրբ սեղանի առջև, և հիմա բարերարդ ենք, քո հրամանով իրենց գլխից հանում ենք պսակի նարոտները,
եւ իրենց Սուրբ աչքիդ նշանով օրդում։ Բարի աչքդ միշտ իրենց վրա թողնելի օրդեն, քո խաղաղության հրեշտակին ուղարկիր, որպեսզի նրանց պահի սուրբ եւ անարատ, միաշունչ եւ միախորուրդ, նաեւ զավակներ շնորհիր իրենց Տեր, ինչպես որ դու ես ուզում։ Քո առատ բարարությամբ քաղցրացրու նրանց կյանքի վայրը, որպեսզի ամբիծ եւ անարատ վարքով ապրեն այս աշխարհում, խորձելության հասնեն եւ արժանի լինեն երկնքի արքայությանը եւ անթարան պրսակի։ Եվ Հիսուս Քրիստոս Տերավաճեսսու կկալծեցե ողոր միան օրնոջիո եւ բարքոր եւ որդվոյ փոքրին սրբաժ մեր միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն ով Տեր Աստված դու որ ամեն ինչի մասնությամբ կատարեցիր որոշ նպատակով հաստատեցիր դիեզերքը եւ նույն նպատակով պատվեցիր Գալիլեայի Կանա քաղաքում տեղի ունեցող հարսանիքը այս պահին դու ինքդ քո ողորմությամբ օրդիր նաեւ այս բաժակը եւ մենք միշտ գողություն պիտի հայտնենք պարգևներիդ համար օրդնություն եւ փառք տալով Հորը օրդուն եւ Սուրբ Հոգուն այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Սիրելի նորապսակներ, գինին կյանքի խորուրդ ունի, մի բաժակից եք խմում, որովհետև Աստծո առաջ այլևս մեկ եք նկատվում, մեկ մարմնի, որի մեջ երկու հոգի է գնալ։ Եվ հնականաբար գինու մեջ էլ ինչքան էլ քաղցը լինի, դառը նոտաներ կան, ինչքան էլ դառը լինի, քաղցը երանգներ կան, ինչպես որ կյանքում։ Եվ ինչպես որ կյանքում դժվարությունների մեծ մասը ամարտու, ուսերին է հիմա կանջան ձեռքը փոխարսի։ Գինու մեծ մասը դուք խմում քիչ թող։ Օրդնություն, գողություն եւ փառք որ եւ որդվոյ փոքրին սրբո այժմ մի միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Օրդնություն, գողություն եւ փառք որ եւ որդվոյ փոքրին սրբո այժմ մի միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Սուրբ Փաչիր Սաղաչեսուկը ստեղծի սովա փրկես ձեզ մեզի մեղած և կեցուսե շնորի ողորմության յուրը ամենակալ Տեր Աստված մեր կեցոյ ողորմյան պահպանիչ և հույս հավատացելուց Քրիստոս Աստված մեր պահյա, պահպանյա և օրհնյա նորապսակ ամոլոս կարին և տոնարը։ Այլև խաչեք պայսոցին և Առաջի կացյալ հավատավոր հարազատուն Սնթովանյան Սուրբ եւ պատվական խաչի վթխուի խաղաղության հրկի ազատյան երևելի եւ աներևույթ թշնամվույթ արժանավորի ագողության փառահորելես քեզ ընդ որդու եւ ընդ սրբով այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր որ հերքին սե Սուրբ եղիցի անունքո եկես սե արքայություն քո Եղիցին կամ քո որպես երկին ես երկրի ըսած մեր հանապազորդուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեզ որպես եւ մենք թողում մերոց պարտապանաց եւ մի տանիրս մեզի փորձություն այլ քրտիած մեզի չարել զիքոյ արքայություն եւ զորություն եւ պարտ հավիտյանս ամեն Հոգիներից լուր ճանաչեց քեզ Սիրտը իմ հազարավոր սրտերի մեջ քոնին դարձավ քեզ Երկուսով երջանկությանը մոտեցող երկու անուն Հակառակ չենք լինելու այլ հավիտյան իրար հանուն Amen Moto im sertin du yes Amen Aracine ovins kumes Amen Karevor yerazanknes Kyanknesim Tanknesim Amena Ես ուզում եմ, երազում եմ, որ զգացմունքս չունենա Վերջ
կարդամ ճակատագիր դարձած անունդ իմ սրտի մեջ Երբ որ քեզ եմ պատահում ես գում եմ կհավերժություն Միավոր ու մենք դառնում ենք անբաժան ամերջություն Ամենա մոտ է իմ սրտին դու ես Ամենա առաջին է ով ինձ գում ես Ամենա կարևոր երազանքն ես կյանքն ես իմ թանքն ես Amena Amena Մոտը իմ սրտին դու ես Amena Առաջին է ով ինձ գում ես Amena Կարևոր երազանքն ես Կյանքնեսին, թանքնեսին, ամենա
Այսինքն ճողով ջան, վերցրեք էլի աչքերս լուս եղի։ Բարի բախ, բարի վայլում, ամենա լավը իրաց։ Բարի բախ ձեզ։ Я не говорю, да. Ну,